Ես շարունակում եմ իմ զննումը թռչնատեսակների։ Լսեցիք այս ձայնը։ Ինչ ես հասցրեցի տեսնել, մինչև իրենք թռան։ Մի մեծ երամով թռան։ 30-ից ավել թռչունային այս նույն տեսակի։ Ուրեմն ես հասցրեցի տեսնել, որ ինքը սենց ճնճղուկի նման թռչուն էր։ Այսինքն ես սենց նկարում եմ սխեմատիկ։ Ես պատկերում եմ ինչ որ սենց ճնճղուկանման մի թռչուն եւ փոքր ճնճղուկի չափսի։ Ահա ես իրան պատկերեցի։ Էլի թևը ունի նույն ստրուկտուրան, ուսափետուրները, ծալված վիճակում թևը, որը ունի այս մեծ ծածկողները, երրորդային թափահարողները, երկրորդային թափահարողները դրա տակ եւ առաջնային թափահարողները ծալված։ Սա էլ մեծ ծածկողները, սա էլ փոքր ծածկողները, սա էլ պոչը։ Ինչ որ մի պոչ։ Ես հասցրեցի տեսնել, որ նա ուներ բավականին հաստ կտուց։ Այդ ես հասցրեցի տեսնել։ Ինքը մի քիչ սենց ջղային հայացք ուներ, այդ ջղային հայացքը ինչից է գալիս։ Իրա մոտ ուրեմն այս հատվածը, սանձիկը, ինքը սենց մքոտ էր։ Եվ այդ մքոտ հատվածը ստեղծեց սենց ջղային հայացք։ Հետո ես ուրեմն նկատեցի, որ ընդհանուր իր մարմնի գույնը ինքը զեյթունագույն, կանաչ զեյթունի մասն է խոսքը, զեյթունագույն ոնց որ ելներ։ Եվ այս հատվածներում ես ինչ որ դեղին բաներ նկատեցի, վառ դեղին։ Եվ պոչի կողքերն էլ ես ինչ որ sense դեղին հատվածներ նկատեցի։ Ուրեմն ես բացում եմ հիմա որոշիչը ու նայում եմ։ Այս տիպի թռչուն ճնճղուկանման կամ ինքը պետք է լինի ճնճղուկ, կամ ինքը պետք է լինի սերինոս, կամ ինքը պետք է լինի դրախտապան, հաստ սերմնակեր թռչնի կտուցով։ Ճնճղուկները չէ, կանաչ չկա իրենց մեջ, դրախտապանները չէ, կանաչ չկա իրենց մեջ, իսկ բաների մեջ, անունը ինչ է, սերինոսների մեջ, մենք ունենք կանաչ սերինոսը և ազնվասարեկը։ Ազնվասարեկի մոտ կատարը պետք է լինի սև, այս թռչնի մոտ կատարը սև չէր։ Եվ ես գալիս եմ այն եզրակացության, որ այս թռչունը կանաչ սերինոսն է։ Հիմա իմ աչքին ընկավ սենց միջին չափի թռչուն, պոչից գլուխ մինչև այսքան, ինքը ամբողջությամբ սև է, միայն կտուցը նարնջագույն։ Ընդհանուր իր պատկերը այսպիսի, իմիջիայլոց, ես իրեն տեսակ գետնի վրա եւ ինքը ես որ իրեն նկարում եմ, պատկերում եմ, ես իրեն հենց տենց գետնի վրա էլ պատկերում եմ։ Ինչի է դա կարևոր, որովհետեւ ինքը շատ հետաքրքիր պահվածք ուներ։ Այս թռչունը ուրեմն սենց պոչը պահում էր բավականին վերև։ Իսկ թևերը պահում էր մի քիչ կախ։ Այսենց ոնց որ մի քիչ կախ լինեին թևերը, ոչ թե լրիվ ծածկված։ Ուներ կտուցը բավականին երկար, ոնց ես արդեն ասեցի, վառ նարնջագույն։ Հետո աչքի 4 բոլորը ես այսենց էլի ինչ որ դեղնավուն օղակ տեսա, դեղնանարնջագույն։ Իսկ մնացածը ինքը լրիվ սև էր։ Եվ ես բացում եմ որոշիչը, իմիջիայլոց այս տիպի պահվածքը ինքը շատ բնորոշ է կեռնեխազգիներին և ճանճորսազգիներին։ Բացում եմ կեռնեխազգիները և անմիջապես գտնում եմ, որ սա սև կեռնեխն է։ Ես շարունակում եմ իմ փոքրիկ ճանապարհորդությունը և հիմա ծառերի մեջ տեսնում եմ, որ ցատկոտում է։ Չէ, ծառերի միջինը ես հլը կթողնեմ, որովհետև իմ մոտ հեսա հենց հիմա ծառի այս ձայն հանողները եկավ ու նստեց ծառի կատարին։
Ինչ ես հասցրեցի նկատել, մինչև որ այս թռչունները թռան։ Էլի ես պատկերում եմ սխեմատիկ այդ թռչնի պատկերը, ոնց ինքը եկավ ու նստեց ծառի կատարին։ Գլուխը, մարմինը, թևերը։ Այստեղ թևերը կարող եմ նույնիսկ չմանրամասնել, գիտեք ինչի, որովհետև ինքը ընդհանուր գրեթե միատարր էր։ Միատար մուգ մոխրագույն։ Ինչն էր ուրեմն առանձնահատուկ, հա, իմիջիայլոց ուներ բավականին հզոր կտուց, ինչը խոսում է ընդհանուր իր պատկերը, խոսում է նրա մասին, որ սա ագրավազգի նման է այս թռչունը։ Ուրեմն ես հասցրեցի տեսնել, որ նա ունի բաց գույնի, սենց սպիտակավուն աչք, այսենց սպիտակավուն աչք ունի։ Իսկ բացի այդ միատար մուգ մոխրագույն գույնից ես այստեղ նկատեցի, այս հատվածում նկատեցի, որ ինքը բաց մոխրագույն է։ Սա սենց մուգ էր, այս ամբողջը ինքը մուգ է, ես հիմա չեմ ժամանակ ծախսի, որպեսզի լրիվ իրան ներկեմ, իսկ այս հատվածը ինքը բաց մոխրագույն էր։ Ես բացում եմ ագրավազգիներին և հայտնաբերում եմ, որ սա սովորական ճայն է, չշպոտեք, ճայը դա չայկան չի, չայկան դա որորն է, իսկ ճայը ագրավանման թռչնատեսակ է։ Հենց հիմա ես տեսնում եմ օդում թռչող մի գիշատիչ թռչուն, ես հիմա ժամանակը կծախսեմ նրա վրա, որպեսզի հիշեմ այն ամենը, ինչ որ հնարավոր է հիշել, և հետո փորձեմ պատկերեմ։ Գնաց։ Ինչ ես հասցրեցի տեսնել։ Նա ուներ բավականին սուր սրածայր թևեր։ Այս տիպի սրածայր թևեր ուներ։ Նա ուներ բավականին երկար պոչ, այսենց պոչ ուներ։ Գլուխը շատ արտահայտված չէր։ Գլխի վրա ես ոչ մի նախշ չհասցրեցի տեսնել, դրա համար ոչ մի բան այստեղ չեմ նկարում, ինձանից չեմ հնարում։ Ես թևերի վրա տեսա ուրեմն, որ թևերը բավականին նախշերով էին, այսենց հորիզոնական զոլերով էին ընդհանուր առմամբ ամբողջ թևերը։ Եվ հորիզոնական զոլերը բավականին հաստ էին, էլի, այսինքն իրանք այս տիպի էին իրանք։ Պոչի վրա ես նկատեցի այսենց լայն մուգ սև շերտ։ Թևերի այս ծայրերը իրենք մոտավորապես նույն գույնի էին, ինչ որ մնացած թևերի մասերը։ Սրածայր թևերը խոսում են նրա մասին, որ սա մեծ հավանականությամբ բազե է։ Ես բացում եմ բազեներին և այս սև եզրային շերտը ինձ ասում է, որ սա կամ սովորական հողմավար բազե է, կամ տափաստանային հողմավար բազե է։ Այստեղ ես տեսա, որ ինքը լրիվ միատար մոխրագույն է առանց զոլերի, այսինքն սա բազեի արուն է։ Հետո ես բացում եմ արուները հողմավար բազեի և տափաստանային հողմավար բազեի, ես նայում եմ ուրեմն թևերի ծայրերին, տափաստանայինի մոտ թևերի ծայրերը պետք է լինեն մուգ մոխրագույն, այստեղ այդպես չէր։ Տափաստանայինի մոտ այս զոլերը շատ ավելի թույլ են արտահայտված, այստեղ այդպես չէր, այնպես որ սա սովորական հողմավար բազեի արուն էր։ Իմ ծառերի միջից հատկոտողը վերադարձավ։ Ուրեմն ծառի միջից հատկոտողի մոտ ես ինչ հասցրեցի տեսնել։
Ես հասցրեցի տեսնել, որ նրա մոտ այս հատվածը ինքը լրիվ մուկ սև է, այսենց։ Իսկ այդը հստակ սպիտակ է։ Մեջքը նրա մոտ ուրեմն կանաչավուն էր, զեյթունագույն կանաչավույն։ Փորը վառ դեղին, սովորական ճայերը անցան, իրանց էլ արդեն գիտեմ։ Եվ կոկորդից մինչև փոր, այսենց, գնում էր սև, այսենց սև մեջտեղով շերտ էր գնում։ Նման գունավորում, այսինքն կանաչավուն, դեղին, գլխի վրա այսենց սև նախշեր ունենում են երաշտահավերը։ Ես բացում եմ երաշտահավերին և տեսնում եմ, որ երկնագույն երաշտահավի մոտ թասակը սև չի կարող լինի, սև երաշտահավի մոտ ուրեմն այս սև բիծը ինքը միայն կոկորդին է, միջերկրածովային երաշտահավի մոտ սև բիծը նորից կոկորդին է, փորով չի գնում, իսկ փորով գնում է մի տեսակի մոտ, մեծ երաշտահավի մոտ։ Այսօրվա իմ փոքրիկ ճանապարհորդությունը ավարտվեց։ Ես նկատեցի բավականին շատ թռչնատեսակներ, որոնց որ կարողացա նկարելու միջոցով նույնականացնել։ Հայաստանի թռչունները դեռ շատ են, հենց որ մենք կշարունակենք մյուս վայրերում։